նոր համագործակցություն Հայաստանի եւ Վրաստանի միջեւ։ Վրաստանի տարածաշրջանային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Մզիա Ջորջիովանի եւ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանը փետրվարի 16-ին հանդիպել են ու համաձայնություն ձեռք բերել հետագա համագործակցության համար։ Հայաստանի եւ Վրաստանի սահմանամերձ հատվածներում միջսահմանային համագործակցության նախաձեռնությունների մշակումը կարևոր է կայուն տարածաշրջանային զարգացման եւ փոխշահավետ համագործակցության համար։ 2021 թվականի սեպտեմբերին Բուդապեշտում կազմակերպված անդրսահմանային համագործակցության վերաբերյալ վերջին համաժողովի համաձայն արդյունավետ կառավարման փորձագիտական կենտրոնը նախատեսում է մասնակիցների հետ մեկնարկել անդրսահմանային համագործակցության առաջնորդության ակադեմիայի ծրագիրը Հայաստանում եւ Վրաստանում։ Այս մասին ասում է հաղորդագրության մեջ։